Եկին այսօրի հարցազրույցային ձևաչափն է։ Վաղը Ստեփանակերտում տեղի է ունենալու Հայաստան-Արցախ ռազմավարական դաշինք ֆորումը։ Օրակարգում Հայաստանի ու Արցախի իրավապայմանագրային հարաբերությունները նոր մակարդակի բարձրացնելու հարցերն են։ Ֆորումին կմասնակցեն Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի քաղաքական, ռազմական, փորձագիտական հանրային շրջանակները ներկայացնող մի քանի տասնյակ գործիչներ։ Դաշնակցության նախաձեռնությամբ կազմակերպված հավաքի մասնակցելու են Հայաստանի ազգային ժողովի բոլոր խմբակցությունների ներկայացուցիչները եւս։ Այս ֆորումի անցկացմամբ ազդարարվելու է երկու հայկական պետությունների միջև համապարփակ համագործակցության համաձայնագիր կնքելու գործընթացի մեկնարկը։ Ֆորումը ընդունելու է հրճակագիր, կյանքի է կոչելու կազմկոմիտե, որը պետք է կազմակերպի համահայկական ստորագրահավաք ի պաշտպանություն Հայաստան-Արցախ ռազմավարական դաշինքի։ Նման նախաձեռնությունը նպատակ ունի նաև նոր ազդակ հաղորդելու Արցախի քաղաքացիների իրավունքների պաշտպանության եւ Արցախի միջազգային ճանաչման գործընթացին։ Այսօր Երևանից Արցախ են մեկնել ֆորումի մասնակիցներից շատերը։ Հայաստան-Արցախ ռազմավարական դաշինքի կարևորության դրանից առկա ակնկալիքի նաև Արցախի երկու հանրապետությունների անվտանգությունն ապահովող մեխանիզմի մասին կզրուցեմ ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Ալավերդյան։ Ռազմաքաղաքական դաշինքի այսպիսի փաստաթուղթը որոշ իրավական բացերը լրացնելու համար է։ Նախ վերջ թուրտվեք ողջունել այդպիսի միջոցառումը եւ ափսոսալ, որ ինչ-ինչ պատճառներով չեմ կարողանում անձամբ մասնակցել։ Իսկ դրա նշանակության մասին ես պետք է ոչ այդպես հերու անցյալից բան հիշեցնեմ, որ 1994 թվականին ազգային ժողովը կների Գերագույն խորհուրդը Հայաստանի Հանրապետության եւ Գերագույն խորհուրդը Արցախի, ժամանակ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության, մենք ունեինք պայմանագիր, կնքել ենք համագործակցության պայմանագիր։ Ես այդ ժամանակ եղել եմ գլխավոր փորձագետը հատուկ հանձնաժողովի, հատուկ Արցախի հարցերով հատուկ հանձնաժողովի, եւ կարծում եմ, որ դա ճիշտ հիմք էր այն ժամանակվանից թեկուզ դրվել, որ մենք հստակեցնենք, որ եթե մենք չենք գնում ուղակի ճանաչման, այսպես որ հանրապետությունը ճանաչում է, ապա կան այնպիսի քայլեր, որոնք հստակեցնում են թե միջազգային հանրության համար եւ թե հայության համար այն հարաբերությունները, այն է ipso facto, այսինքն ոչ թե de facto կայացած, այլ հենց իր եղելությամբ պետք է մենք հասկանանք, որ կա Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, եւ այս առումով այդպիսի նախաձեռնությունը պետք է ասեմ երկար սպասված է, այդպես նախի վարաջ սկսեմ, եւ երկրորդը անշուշտ նա ունի մի քանի եզրեր, այդ թվում եւ իրավական, այն բոլոր հարցերը, որոնք որ կարող են ծագել թե գուզ միջազգային հանրության մեջ, թե այդ ինչ իրավունքով է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ներկայացուցիչ տարբեր մարմինների ներկայացուցիչներ մեկ էլ հայտնվում են Արցախում, իրականացնում են ինչ-որ հանդիպումներ, և դա կարծես թե չի կրում, ինչպես հիմա մոդայիկ ասել, ինստիտուցիոնալ բնույթ։ Ահա այդ հստակ ձևավորված եւ զարգացող հարաբերություններին տալ ինստիտուցիոնալ իրավական ձևակերպում ես կրկնվեմ, ուղղակի շատ երկար սպասված, եւ կարծում եմ հաջողությամբ ավարտվող մի նախաձեռնություն է։ Դուք էլ ակնկալում եք, որ այս համաձայնագիրը Արցախի միջազգային ճանաչման գործընթացին որոշակի ազդակ եւ նոր ուժ է հաղորդել։ Դուք թվեք սկսել այդ որոշակի խոսքից։ Ինչու՞, ընդհանրապես միջազգային ճանաչումը դա քաղաքական, ավելի շատ քաղաքականացված մի գործողություն է, քան իրավական։ Դա ափսոս է, որովհետև հիմա աշխարհում մեկ ավելի շատ տարածված է ոչ թե դեկլարատիվ տեսությունը պետությունների կայացման, երբ որ նրանք իրենց հրճակում են եւ դրանով իսկ դառնում են ինչ որ առումով միջազգային իրավունքի սուբյեկտ, այլ ցավոք սրտի դա ավելի շատ այս ձևն է, որտեղ որ
քաղաքականությունը ավելի մեծ նշանակություն է ունենում, քան իրավունքը։ Հիմա հենց դրա վրա կանեմ, նախ եւ առաջ իրավական առումով դա, ինչպես ասեցի, պահանջված է, վերին աստիճանի օրինական է, որովհետեւ այդպիսի պայմանագրով մենք վերջապես, եթե ոչ ուղղակի, ապա անուղղակի ճանաչում ենք Արցախի կայացման, որպես պետության կայացման օրինականությունը, լեգալությունը, լեգիտիմությունը Արցախի Հանրապետության ներքին առումով ճանաչված է, վստահությունը ժողովուրդը հայտնել է ոչ միայն իր խաղաղ տարիներին, այլև այն բոլոր վերին աստիճանի սարսափ, կարծես թե պետք էր դա տարածեր ժողովրդի մեջ, այնինչ մոբիլիզացվել է և ուժ ու կորով է ցույց տվել ժողովուրդը, վստահելով իր իշխանությանը։ Մենք ունենք խնդիր արտաքին լեգիտիմության ճանաչման, արտաքին աշխարհը պետք է ճանաչի, որ ահա այս իշխանությունները հենց այն իշխանություններն են, որոնց հետ միջազգային հանրությունը պարտավոր է շփվել և ունենալ հարաբերություններ։ Ցավոք սրտի կրկնում եմ, ոչ միայն իրավական, որին մեծ նշանակություն եմ տալիս, բայց և քաղաքական առումով դա ընդամենը որոշակի նշանակություն է ունենալու միջազգային ճանաչման հարցում։ Այսինքն այսպիսի համաձայնագիրը միջազգային հարթակներում տարբեր երկրների, թե քաղաքային, թե նահանգային իշխանությունների հարթակներում, թե ինչու՞ չէ նաև խորհրդարաններում, Արցախի ճանաչման այդ գործընթացի լոբինգի համար հավելյալ օգնություն է։ Այո, դա այդ որոշակի խոսքը իր մեջ դա է պարունակում։ Ես հիշեցնեմ, որ վերջերս Stratfor այդ կազմակերպություն, ասենք, նա հստակեցրել է, որ աշխարհում կա ավելի քան 50-ից ավել չճանաչված պետություններ, բայց նշել է երեքը, որոնք կարող են համարվել, ինչպես ասեցի, ipso facto, այսինքն իրոք պետություններ, և առաջինը այդ երիքի մեջ նշել է Արցախի Հանրապետությունը։ Այսինքն մենք հասկանում ենք, որ անգամ լուրջ վերլուծական կենտրոնների համար, իսկ Stratfor-ը դա լուրջ վերլուծական կենտրոններից մեկն է նահանգներում, դա համարում է, որ Արցախը կայացած է։ Իսկ մենք պետք է ասենք, որ դա շատ մեծ գրավական է բոլոր այն ուժերի համար, որոնք որ պայքարում են միջազգային ճանաչման համար, մասնավորապես հենց նահանգներում։ Եթե մենք հաշվի առնենք, որ Միացյալ Նահանգներում կարծես թե մեկ նահանգ է մնացել, որը որ չի անդրադարձել այդ հարցին, մենք պետք է ասենք, որ այդ բոլոր նահանգների համար սա շատ մեծ, այդպես ասեմ, գրավական է, որով իրենք հստակեցնեն, երբ որ մենք ասում ենք, որ երկիրը Արցախը պետություն է, հանրապետություն է եւ այլն, շատ անգամ կներեք, մեր աչքն են մտցնում, ասում են, չի ճանաչվել միջև անգամ Հայաստանի կողմից։ Այս պայմանագիրը դա այն, կրկնում եմ, ոչ ուղղակի, անուղղակի ճանաչման, ոչ միայն դե ֆակտո, այլ իպսո ֆակտո հանրապետության։ Որքանով է կարևորվում Հայաստան-Արցախ այսպիսի ռազմաքաղաքական համաձայնագրի դաշինքի ուղղությամբ գործընթացի մեկնարկը հենց այս ժամանակահատվածում, խոսքը Ղարաբաղյան հարցի քննարկման այս փուլում։ Այո, տեսեք, այստեղ երկու խնդիր կա, մեկը նա է, որ մենք դրանով այդ նույն Մինսկի խմբի համանախագահներին ցույց ենք տալիս, որ սա բոլոր դեպքում երկու միավորներ են, որովհետև պայմանագիրը կնքվում է երկու միավորների միջև, եւ բացի դրանից, որ այդ միավորները համաձայնվել են իրար հետ համագործակցել, այսինքն Հայաստանի այսպես նշված որպես երաշխավոր անվտանգության դառնում է ոչ միայն բանավոր խոսք կամ միայն միջազգային այն պայմանագրային, եթե այդպես ասենք, Բիշկեկյան եւ այլն շրջանակների, այլև դա ուղղակի երկու, կրկնում եմ, պետական միավորների միջև պայմանագրային հարաբերությունները հստակեցնում են, որ Արցախը ասելով մենք գործ ունենք պետական միավորի հետ, որովհետև եթե Հայաստանը կնքում է պայմանագիր, և դա պետք է ունենա հենց այդպիսի ձևակերպում, կողմ է, տվյալ դեպքում դա պետք է նպաստի և նրան, առնվազն որպես ուղերձ, որ իրապես Հայաստանը կարող է աշխատել Արցախի հետ, որպես կողմի հետ, ինչն է խանգարում
Արցախը ճանաչել որպես բանակցությունների կողմ։ Նշվում է, որ նպատակներից են նաև Արցախի քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը նոր ազդակ հաղորդելը, դարձյալ խոսքը Հայաստանի միջոցով միջազգային հարթակներում այլ իրավական հարցերի քննարկումն է, օրակարգ բերելն է։ Տեսեք, մի հարց լուծվել է, ինչպես է լուծվել, եւ դա լուծում են բոլոր չճանաչված երկրները։ Նայեք, Հայաստանի անձնագիրը դա այն անձնագիրն է, որը թույլ է տալիս Արցախի բնակչին, Արցախի քաղաքացուն դուրս գալ լույս աշխարհ, ինչպես ասում են, աշխարհով մեկ պտտել։ Հիմա ես ունեմ օրինակ մի շատ լավ հետաքրքիր գաղափար, չգիտեմ ինչպես դա կընդունեն մեր բուհերը։ Մենք գիտենք, որ Արցախի պետական բուհի դիպլոմը շատ հազվագյուտ է ընկալվում կամ ընդունվում համաշխարհային, ու այսպես միջազգային հարթակում։ Արդյոք չի կարելի, որ բուհերի կամ այդ նախարարությունների միջև կնքվի ևս մեկ պայմանագիր, որով ինչ-ինչ գործառույթների միջոցով Արցախում համասարանը ավարտած ուսանողը կարողանա վերահաստատի, ստանա նոր ուժ Հայաստանի որևէ բուհի միջոցով։ Տեսեք, անձնագիրը լուծում է այդ ազատ շարժվելու այդ իրավունքը, իսկ կրթության իրավունքը, օրինակ, ինչպես կարող է պետական համասարան Արցախում ավարտած ուսանողը ընդունվել օրինակի համար որևէ այլ երկրում, այլ բուհեր։ Դա բավականին դժվար է, որովհետև այդպիսի երկրի փաստաթուղթ պետք է ներկայացնի։ Իհարկե, իսկ եթե ահա այդպիսի նախաձեռնությամբ հիմք դրվի եւ այլ իրավունքների ընդլայմանը, մի տեսեք ինչ բավականին պայծառ ես կասեի բացվում է ապագա, եւ մենք պետք է հստակեցնենք, որ արդեն բազմից է հայտարարվել եւ Եվրոպայի խորհրդի ամենաբարձր աստիճաններով, որ մարդու իրավունքների պաշտպանությունը պետք է իրացվի եւ իրականացվի անկախ այս կամ այն տարածքի կարգավիճակից, բայց դրա համար գործիքակազմ է պետք։ Հիմա ահա այս պայմանագրի, այս նախադրյալը, որը դրվում է, դա տալիս է ինձ համար վերին աստիճանի հոգի հարազատ այդ դաշտում նոր հնարավորություններ մարդու իրավունքների դաշտում։ Բացի դրանից, դա տալիս է մի ուրիշ շունչ հասարակության մեջ եւ արցախահայության մեջ։ Շատ անգամ տարօրինակ է ընկալվում, երբ որ այս կամ այն փորձագետը ասում է, գիտեք, հնարավոր է այնտեղ սկսվի վաղը կամ մյուսօրը եւ այլն, որ կան զրույցներ եւ մադրիդյան սկզբունքների տարածքներ, այդ տարածքները անմարդաբնակ չեն։ Ես քան բազմից եմ ասել, խոսելով վտանգների մասին, մենք իրավունք ունենք միայն խոսել այն մասին, թե ինչպես դրանք կանխել։ Ահա կանխարգելող նշանակությունը այդպիսի պայմանագրի ինձ համար ավելի քան արժեք է։ Տիկին Ալավերդյանը, եւ վերջին հարցը Արցախի Հանրապետության ճանաչման գործընթացում այս ժամանակահատվածում որոշակի փոփոխություն դուք նկատում եք, թե ոչ։ Նկատել, ասելը, ես պետք է ասեմ հետեւյալը. ոչ թե նկատում եմ ճանաչման, այլ ճանաչություն ձեռք բերելու առումով։ Ժամանակին ես ասել եմ, ճանաչելու են ոչ թե Հանրապետությունը, այլ նրա ներկայացուցիչներին ու նրա գործողությունները։ Ինչքան շատ Արցախը ներկայանա աշխարհին իր խաղաղ, ստեղծարար, ես կասեի հազվագյուտ դիմագծերով, պատկերով, այդքան ճանաչողությունը պետք է սկզբից գա, հետո գա որ ճանաչումը։ Ճանաչումը, կրկնում եմ, դա քաղաքական ակտ է, եւ դա տեղի ունենալու համար պետք է շատ ջանք թափել, որ աշխարհի պատկան բոլոր հարթակներում վերջապես կարողանանք ներկայացնենք Արցախի իրական պատկերը, եւ այլևս չեմ ասում, Արցախի պատասխանի իր օրինականությունը, ինչու չեմ ասում Արցախի հարցի։ Ես բազմից եմ ասել, չկա Արցախի հարց, կա Արցախի պատասխան, ու Հայաստանի խնդիրն է պահպանել ու պաշտպանել այդ պատասխանը, բայց կա Ադրբեջանի որպես տարածաշրջանի անվտանգության սպառնալիքի հարց։ Ահա այդ
պատկերը ներկայացնելու համար դեռ շատ ջանքեր են պետք, բայց այդպիսի պայմանագիրը, այդպիսի սկիզբը, դա կասեի, որ վաղուց սպասված եւ համոզված եմ հաջողությամբ պետք է ավարտվի այդ ֆորմը մեկնարկելու է վաղը, աշխատանքներին կհետևենք։ Շնորհակալություն Տիկին Հալավերդյան, մեր հրավերը ընդունելու եւ մեր հարցերին պատասխանելու։ Ես Տիկին Աստիճանի հույս ունեմ, որ կընդգրկվեմ այն կարևոր մարմիններում, որոնք պետք է այդտեղ հիմնվեն։ Շնորհակալություն։ Հերոսայտողին հիշեցնեմ, որ զրուցեցի են դեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եւ Հայաստանի մարդու իրավունքների նախկին պաշտպան Լարիսա Հալավերդյանի հետ։